Ես ուզում եմ այս մի օրինակով ներկայացնել, որովհետև առաջին քայլը, որ տեղի է ունեցել այս փաստաթղթի ստորագրման ճանապարհին, իմ խնդրանքն է եղել նախագահ Մակրոնին, որ մենք այսպիսի նախագիծ եւ այսպիսի խնդիր ունենք, եւ նախագահ Մակրոնի աջակցությամբ այս ամենը իրականություն է դարձել եւ ընդհանրապես շատ հետաքրքիր է տեսնել եւ վերհիշել այն ճանապարհը, թե ինչպես են առաջ քաշվող գաղափարները վերածվում կոնկրետ արդյունքի։ Սա մեր երկրում իրականացվող սուպեր նախագծերից մեկն է՝ Հյուսիս-Հարավ ավտոճանապարհի կառուցումը, եւ այս համաձայնագրի ստորագրմամբ, որը իմիջիայլոց փաստաթղթի ստորագրմամբ ամենաբարդ հատվածներից մեկի մասին ենք մենք խոսում՝ Հյուսիս-Հարավ ավտոճանապարհի, որի իրականացման համար անհրաժեշտ են առանձնահատուկ հմտություններ, առանձնահատուկ կարողություններ, եւ ինչպես բազմաթիվ նման դեպքերում Ֆրանսիան եւ նախագահ Մակրոնը կանգնեցին Հայաստանի կողքին, եւ մենք այսօր կարող ենք ասել, որ Հյուսիս-Հարավ այդ հսկայական նախագիծը, սուպեր նախագիծը արդեն իսկ միս ու արյուն է ստանում, եւ մենք արդեն պատկերացնում ենք, թե ինչ քայլերով ենք այդ ճանապարհը ամբողջությամբ շահագործման հանձնելու, եւ ես ուզում եմ, պարոն նախագահ, բազմաթիվ այլ առիթների շարքում շնորհակալությունս հայտնել նաեւ դրա համար։